Ուղիղ 91 տարի առաջ այսօրը Հայաստանի Հանրապետությունում վերացան բոլոր աստիճաններն ու դասերը։ Երկրի տարածքում ապրող բնակչության համար սահմանվեց մեկ կոչում՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Նույն քաղաքացին 1991 թվականին ստացավ անկախ Հայաստանի քաղաքացու կոչումը։ Իսկ որքանով է այսօր նա հպարտ իր կոչման համար։ Պատիվաբերումը շատ ուրախ եմ, որ հենց ստեղ եմ ապրում։ Իհարկե հպարտ եմ, աբսուրդ եմ համարում, էլի հակառակը մտածել։ Իհարկե հպարտ եմ։ Բայց խի այդպիսի մարդ էլ կա, որ հպարտ չի։ Եվ շատ հպարտ եմ։ Հպարտ եղել եմ, բայց այս տարիքում այլն հպարտ չեմ։ Եթե ֆրանսիացին ֆրանսիայում է հպարտ, մենք էլ հայրենիքում ենք հպարտ։ Ես սիրում եմ իմ հայրենիքը։ Ինձ համար դա հպարտությունն է, չգիտեմ։ Նորմալ պայմաններ չի ստեղծում, որ մարդ կարողանա ապրել այնպես, ոնց որ կուզենա նորմալ մարդու պես ապրի։ Հարցման մասնակիցների մեծ մասը դժգոհ է իր սոցիալական վիճակից, սակայն անկախ Հայաստանի քաղաքացի լինելը վեր է դասում ամեն ինչից։ Շատ հպարտ եմ, շատ էլ ուրախ եմ։ Տարբեր երկրներ եղել եմ, բայց ես իմ հայրենիքը սիրել եմ, վերադարձել եմ։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, IPF։